ֆրանսիացի 17-րդ դարի ֆրանսիացի տեսաբան Լյուսիեն Պայը Չինաստանը որակել է որպես պետություն ձևացող քաղաքակրթություն։ Քաղցարողների քննությունները Չինաստանում առաջին անգամ օգտագործվել են 600 թվականին, բայց այսօր կոնֆուցիականությունը ընկած է պետական համակարգի և ոչ միայն պետական, նույնիսկ մասնավոր ձեռնարկ, հա, ասենք մասնավոր հիմնարկների կառավարման հիմքերում են ընկած կոնֆուցիականությունը, որտեղ կոնֆուցիոսը ինքն իրենով մարդակենտրոն փիլիսոփայություն է, մարդակենտրոն միտքն է։ Բարև ձեզ, այսօր մաքուր պատմության ոդկասթի հեշտական զրույցներ և մենք այսօր զրուցեցինք Գոր Սարգսյանի հետ, ով Հայաստանում Կոնֆուցիոս կենտրոնի տնօրենն է, չինագետ է, և մեր զրույցը իհարկե մենք էլի փորձեցինք անլուծելի մի խնդիր լուծել, մի զրույցին տասկում խոսել մի նման մեծ ժառանգություն և պատմություն ունեցող պետության մասին, ժողովրդի մասին, և այսօր հիմնականում բայց փորձեցինք կենտրոնանք գաղափարական ուղղվածությունների, մտքի դպրոցների վրա, խոսեցինք կոնֆուցիականությունից, խոսեցինք նաև ժամանակակից Չինաստանում այդ մտքի, այդ փիլիսոփայական կամ գաղափարախոսական ժառանգության ընկալման, վերարժևորման մասին, և նաև փորձեցինք հասկանալ, թե ինչ հեռանկարներ այսօր Չինաստանը տեսնում իր համար։ Ինձ թվում է շատ հետաքրքիր է ստացել, անպայման դիտեք և հավանեք մեր այս զրույցը։ Գոր ջան, ողջույն, շատ ուրախ եմ, որ այսօր մի շատ, այսպես իմ կարծիքով, հետաքրքիր ու կարևոր, մեր երկրի համար է շատ կարևոր թեմայից ենք խոսելու, աշխարհի մեծերի մասին, Չինաստանի մասին, ու նաև երբ որ ասում ենք աշխարհի մեծ, ես, որ պատրաստում էի այս հաղորդման, հասկացա, որ պաստորեն սա ամենա հինն է գոյություն ունեցող քաղաքակրթություններից, չէ՞, ճիշտ եմ հասկանում, որտեվ եթե, չգիտեմ, շումերները երևի ավելի հին էին, բայց այսօր չկան, եգիպտացիները ինչ կանով են, այսօրվա եգիպտացիները, այն եգիպտացանները շատ այդպես վիճելի, վիճելի է, չէ, ինձ թվում է, ոչ մի կապ չունեն, Չինաստանը պաստորեն մնում է ամենա այս երկար գոյությունող դինաստիա, ու կուզենա այս հարցով սկսեմ, մի քիչ ավելի ընդհանուր, ինչ կանով է կարևոր այս կերպարը, հին կայսրության կերպարը, այսօրվա քաղաքականության, պրոպագանդայի, չէ, առօրյա կյանքի համար, ունեն այդ զգացումը չինացիները։ Շատ լավ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, սա շատ հետաքրքիր թեմա է, ընդհանրապես քաղաքակրթություններին անդրադառնալը, ու ընթացքում կհասկանանք ինչու է Չինաստանում քաղաքակրթությունը էվոլյուցիա ապրում։ Տեսեք, ես օրինակ երբ մտնում եմ լսարան, միշտ առաջին հարցը տալիս եմ, ինչ եք պատկերացնում Չինաստան ասելով, պատասխանները բնականաբար շատ տարբեր են, բայց հիմնականում բացակայում է քաղաքակրթություն արտահայտությունը, իսկ մենք գիտենք, որ Չինաստանը ունու գոնե ֆրանսիացի 17-րդ դարի ֆրանսիացի տեսաբան Լյուսիեն Պայը Չինաստանը որակել է որպես պետություն ձևացող քաղաքակրթություն, սա ճիշտ է, հետագայում շատ մեկնաբանվեց, բայց վերջի վերջո, եթե մենք դիտարկում ենք այսօրվա Չինաստանի վարած ներքին և արտաքին քաղաքականությունը, փիլիսոփայակենտրոն, մարդակենտրոն, հա, մենք հասկանում ենք, որ 17-րդ դարում տրված այդ որակումը լիովին համապատասխանում է, ինչպես նշեցիք ամենահին քաղաքակրթության մասին, հա, տեսեք, իրենք փաստացի չինական քաղաքակրթությունը սկիզբ է առել եգիպտական, շումերական քաղաքակրթությունների հետ նույն ժամանակահատվածում, իհարկե որոշ նաև կան լեգենդներ, որ շատ ավելի հին է, շուրջ 10,000 տարի եւ այլն, բայց մենք վերցնենք մեկնարկային կետը 4-5,000 տարին, տեսեք, ես օրինակ այն անվանել եմ ժամանակին ապրող քաղաքակրթություն, իհարկե աշխարհում ընդունված ասել էվալյուցիա ապրող, այսինքն զարգացող քաղաքակրթություն, փոփոխվող քաղաքակրթություն, եւ հետաքրքիր են մի քանի դրվագներ, հա, ինչու է այն ապրող քաղաքակրթություն, այդ ինչ եղավ, որ եգիպտական քաղաքակրթություն, ոնց որ դուք նշեցիք, Սուրեն ջան, վերացել է, այսպես ասենք, այսօրվա այդ կապ չունի վերջին աշխարհում, հա, իսկ չինականը ապրում է ապրող քաղաքակրթությունը, օրինակ առաջինը երևի խոսենք գրերի մասին, հերոգլիֆների մասին, տեսեք, դժվար
չէ, դժվար է գտնել մասնագետները, ովքեր կարդում են եգիպտական գրերը, գոնեն ու մեր հասարակության մեջ, կամ գոնե հենց նույն այսօր ժամանակակից Եգիպտոսում թիվը շատ քիչ է։ Նույն շումերական գրերի մասին էլ կարող ենք խոսել, շատ քիչ մասնագետներ կան, իսկ չինական հերոգլիֆները, որոնք այսօր այդ մեխանիզմը, գրերի այդ մեխանիզմը, որոնք այսօր օգտագործում են, դրանք հենց քաղաքակրթության ապրելու ամենավառ գրավականներն են, ամենավառ օրինակներն են, որոնք գոյություն ունեն ավելի քան 3000 տարի։ Հա, պարզեցվել են, այդ գրերը պարզեցվել են։ Հերոգլիֆները չինացիների կողմից Կոնֆուցիոսի ժամանակաշրջանում, դրա մասին եք խոսանք, հա, իրենք որակվել են որպես կոմունիկացիայի առանձին ուղիներ։ Կոնֆուցիոսը փորձել է պարզեցնել հերոգլիֆները, քանի որ այդ ժամանակատվածում Չինաստանը արդեն որոշակի դիվանագիտական կապեր էր սկսում հաստատել արտասահմանյան արքայությունների կամ արքայատոհմերի հետ, ու արդեն պարզ էր դառնում, որ դժվար է չինարենը ամբողջությամբ այդ գրավոր տեսքը, ինքը պարզեցվել է 1950-ական թվականներին, ինքը ամբողջությամբ թվայնացվել է, հետևաբար ինքը ավելի հասանելի է դարձել հասարակությանը, հենց չինացի հասարակությանը, չինացիների համար։ Սա առաջին, թերևս առաջին, այսպես գործոնն է գրերը, կոմունիկացիան, հա։ Երկրորդը, դրանք այսպես մեր լեզվով ասած, մեզ շատ հայտնի այդ քաղ ծառայողների քննություններ, չէ՞, մենք այտենց համակարգ ունենք, քաղ ծառայողների քննությունները Չինաստանում առաջին անգամ օգտագործվել են 600 թվականին, տղամարդիկ են հանձնել այդ քննությունները պետական համակարգում, կամ այն ժամանակ արքունիկում պաշտոններ ստանալու համար, եղել են ձևավորված հարցաշարեր, փորձել են պատասխանել այդ հարցաշարերին, ու ինչն է հետաքրքիր, որ հարցաշարերից մեկը վերաբերվել, քանի որ Կոնֆուցիոսն է այդ հարցաշարերի հեղինակը, քանի որ այդ շրջանում ինքը եղել է լի արքայության, լի թագավորության վարչապետը, հա, այսպես ասենք, ինքն է այդ մեխանիզմը օգտագործել, և հենց այդ մեխանիզմին հատուկ կողմերից մեկը եղել է պաշտոնյայի բարոյական համակարգը։ Սա այսօր Չինաստանում ակտիվ գործարձվող համակարգ է։ Դա, երբ որ խոսենք փիլիսոփայությունից, կհասկանանք ինչու բարոյականություն։ Եվ թերևս երրորդը, Չինաստանի քաղաքակրթական, հա, այսպես ասենք, էվալյուցիայի փաստերից մեկը, դա լեզվամտածողությունն է։ Տեսեք, ամբողջ աշխարհում լեզվամտածողությունը ենթարկվել է փոփոխության, ավելի շատ արևմտյան լեզվամտածողական համակարգ է ներդրվել, լիբերալ մտածելակերպի, Չինաստանում լեզվամտածողությունը չի փոխվել։ Այսինքն չինացիները ունեն, երբ որ մենք տեսեք չինացիներին որոշ բաներ փորձում ենք չինացիների հետ զրուցել, պատմել, հա, կամ կոպիտ ասած համոզել, մենք պետք է առաջինը հաշվի առնենք լեզվամտածողության տարբերությունը, որ իրենք չունեն այդ բառը չինարենում, և փաստացի իրենք չեն հասկանում մենք ինչի մասին ենք խոսում։ Օրինակ տեսեք, հետաշկիր է, օրինակներով հետաշկիր կլինի, հա։ Տեսեք, օրինակներով չինարենում դոմինանտ բար չկա։ Հա, հիմա երբ որ մենք խոսում ենք դոմինանտ դերի մասին, մենք պետք է հասկանանք Չինաստանը չի ձգտում դոմինանտ լինելու, քանի որ բացառվում է, չկա լեզվամտածողության մեջ դոմինանտ բարը։ Տեսեք, չինարենում օրինակ կա ընկերասիրություն բարը, որը էլի փիլիսոփայական, դպրոցներից երբ որ խոսանք, կանրադառնանք դրան, հա, օրինակ կա ընկերասիրություն բառը, մարդակենտրոնություն և ներդաշնակություն բառերը, սրանք լեզվամտածողությունը, շատ ուղիղ իրենք թելադրում են լեզվամտածողություն։ Հիմա երբ որ մենք խոսում ենք, տեսեք, 21-րդ դարում Չինաստանի արտաքին հարաբերությունները և դիվանագիտությունը կտրուկ փոփոխությունների ենթարկվեցին, և առաջ բերվեցին հենց այս բառամտածողությունները, հենց այս բառերը առաջ բերվեցին և պաշտոնապես մեկնաբանվեցին, հա, և ներդաշնակությունը այսօր, օրինակ, ներդաշնակությունը Չինաստանի արտաքին քաղաքականության հիմքերից մեկն է, նույն կերպ կարող ենք ասել համագործակցություն բառի մասին, հա, և երբ որ մենք խոսում ենք այս
բարերի, դրանք մենք անվանում ենք բանալի բարեր, հա, երբ որ մենք խոսում ենք այս արտաքին քաղաքականության բանալի բարերի մասին, այս բոլոր բարերը իրենց արտացոլանքը գտել են 2000-2500 տարի առաջ, ենթադրենք կոնֆուցիական դպրոցում, Սունցզի արվեստում, տրակտատներում, հա, օրինակ փոփոխությունների գիրքը, փոփոխությունների գիրքը ինքը ժամանակին, երբ որ նոր է ինքը այսպես ասենք հայտնաբերվել, ոչ թե լույս տեսել, քանի որ փոփոխությունների գիրքը հայտնաբերել են, երբ որ փոփոխությունների գիրքը իմիջալյուս դա աշխարհում առաջին կանոնագիրքն է, դա մենք խոսում ենք մեր թվարկությունից առաջ 8-րդ դարի մասին, դա առաջին կանոնագիրքն է, այդ հատվածում ոչ մի քաղաքակրթություն կանոնագրքեր չի ունեցել, երբ որ մենք խոսում փոփոխությունների գրքից, այդ ժամանակահատվածի համար ինքը հանդիսացել է որպես ապագան կանխատեսելու համակարգ, հա, տրիգրամներ են ունեցել եւ այլն եւ այլն, հերոգլիֆիկա է դա, հետո դրանից հետո արդեն փոփոխությունների գիրքը օգտագործվել է որպես պետական համակարգում դիվանագետների, պետ աշխատողների, տարբեր ծառայություններ մատուցողների մարդկանց համար, ասես էթիկայի գիրք, փոփոխությունների գիրքը, կանոնագրքերը քաղաքակրթության արտացոլանքն են եղել, կանոնագրքերը, օրինակ կոնֆուցիոսի մոտ կա զրույցներ, կոնֆուցիոսի միջալոց համարվում է ուսուցիչ, հա, իմջալես կոնֆուցիոսի մասին երբ որ խոսում ենք, ինքը իրական գոյություն ունեցող մարդ է, ի տարբերություն օրինակ մյուս մեծ այսպես ուսմունքների կամ, հա, չգիտեմ, Զրադաշտի մասին ենք օրինակ մենք խոսում պարոն Վարդան Ոսկանյանի հետ, օրինակ Զրադաշտը դե այս կիսա միֆականացված կերպարև ենք, չգիտենք, մոտավորապես, հա, պատկերացնում ենք երևի երբ է գործել կոնֆուցիոսը, ռեալ մարդ է, որի կյանքի մասին մենք ունենք տեղեկություն, հա, ճիշտ է, մինչև կոնֆուցիոսի մասին խոսելը մտ հետաքրքիր sense ներածություն անենք մտքի դպրոցների մասին, որովհետև շատ կարևոր է հասկանալ ինչի վերածվեց քաղաքակրթությունը։ Չինական քաղաքակրթության հաջորդ этаպը դա մտքի դպրոցներն են։ Մենք նոր խոսում ենք լեզվամտածողությունից, չինարենում փիլիսոփայություն բառ չկա։ Հա, փիլիսոփայությունը արևմտյան ֆրազալոգիա է, որը նու լայնորեն օգտագործվում է հասանելիություն ապահովելու համար, բայց չինարենում փիլիսոփայությունը միտք բառն է, բխում է միտք բառից։ Դպրոց բառը ցյան է, որը նշանակում է տուն։ Դպրոց, որոշպես այդպեսին չի եղել, տուն ընտանիք բառն է, ցյա բառը, հա։ Հիմա տեսեք, Չինաստանում կա այսպիսի 100 դպրոցների վերաբերյալ տրակտատ, հա, որտեղ խոսում են 100 դպրոցների մասին, 100-ը էստեղ էլի լեզվամտածողության մեջ է, 100 նշանակում է շատ, 100-ը չի նշանակում, որ հենց ինձ թիվը 100-ն եղե կամ պակաս կամ ավել, օրինակ այդ առողջություն բառը չէ, որ մենք ասում ենք էլի լեզվամտածողություն է, առողջություն, երբ որ ասում ենք չինարենում, դա հնչում է որպես 100 տարվա կյանք, երկար կյանք, հա, այս լեզվամտածողության արդյունքում դպրոցները, որոնք որ ձևավորվել են, իրենք բնականաբար ստացել են անվանումներ արդեն իրենց չինական լեզվամտածողությանը համահունչ, բայց դրանց մեկնաբանությունները ժամանակի ընթացքում գտնվել են, հիմա դրանցից առանձնացվել են մի քանիսը, 5-ը, հա, այդ դպրոցներից մի քանիսն են առանձնացվել, որոնք եղել են ամենամեծը եւ տարածում են գտել, ինչպես են ընդհանրապես դպրոցները տարածում գտել, դպրոցները տարածում են գտել այն արդյունքում, որ իրենք կարողացել են այդ արքայատոհմի ընթացքում ազդեցություն ունենալ կառավարման պետական համակարգի ու որոշումներ կայացնելու վրա։ Տեսեք, առաջին ու ամենամեծը բնականաբար դա կոնֆուցիականությունն է, կոնֆուցիական դպրոցի մասին ենք խոսում մենք, կոնֆուցիոսը իրեն փիլիսոփա չի համարել, կոնֆուցիոսը իրեն համարել է ուսուցիչ, եւ հենց այդ առաջին աշխատությունը կոնֆուցիոսի դա զրույցներն են։ Ես բան արտահայտություն գտա, երբ որ նայում էի, ես փոխանցում եմ, բայց չեմ ստեղծում, ես փոխանցում եմ, չեմ ստեղծում, կոնֆուցիոսը ասում է, որ ես ավանդաբար ստանում եմ գիտելիքը եւ այդ գիտելիքը փոխանցում եմ, չեմ ստեղծում, քանի որ չեն ստեղծում, տեսեք, քանի որ կոնֆուցիականությունը ինքը ռեալ բանը, ռեալ փիլիսոփայությունը, ռեալ միտքը, ի տարբերություն Լաոցի, հիմա դրա մասն ենք խոսենք, կոնֆուցիոսը հավատում էր, որ նոր բան ստեղծելու կարիք չկա, ամեն ինչ զարգացման փուլում է, փոփոխվում, կոնֆուցիոսը օրինակ տեսեք, քանի որ իրեն համարում էր ուսուցիչ, ինքը նաև Չինաստանի պատմության, քաղաքակրթության մտքի պատմության մեջ ընդունված է որպես գրքի ավանդույթի
հիմնադիր։ Գրքի ավանդույթը մինչ այդ, մինչ Կոնֆուցիոսը չինական միտքը չի արձանագրվել, չի գրվել, գրավոր չի եղել, գրավոր չի եղել, առաջինը Կոնֆուցիոսն է գրել, հենց զրույցներ բան աշխատությունն է, որտեղ Կոնֆուցիոսը զրուցում է մնացած մտքի դպրոցների ներկայացուցիչների հետ, ու ինքը շատ լավ ձեռնարկ է, շատ լավ ձեռնարկ է, այնտեղ ասենքան կան դրվագներ կյանքի բոլոր սիտուացիաների, բոլոր այդ պայմանների համար։ Հիմա տեսեք, Կոնֆուցիոսը, քանի որ ամենամեծ դպրոցներ ու հետո կոնֆուցիական, կոնֆուցիականությունը իմիջայլոց, օրինակ Խուանտի, Ցինշի Խուանտի, Կայսեր օրոք կոնֆուցիականությունը արգելված ա եղել, նույնիսկ արվել են Կոնֆուցիոսի գրքերը եւ այլն եւ այլն, բայց այսօր կոնֆուցիականությունը ընկած է պետական համակարգի եւ ոչ միայն պետական, նույնիսկ մասնավոր ձեռնարկ, հա, ասենք մասնավոր հիմնարկների կառավարման հիմքերի հիմքերում են ընկած կոնֆուցիականությունը, որտեղ Կոնֆուցիոսը ինքն իրենով մարդակենտրոն փիլիսոփայությունը, մարդակենտրոն միտքն է, ազգակենտրոն, իր բոլոր մտքերի կենտրոնում ազգն է եւ մարդը։ Հաջորդը դա Լաոցին է, ինչպես նշեցիք, հիմա տեսեք, ես Լաոցին գրեթե բոլոր ուսումնասիրողները Լաոցի, գիտնականները գրում են, որ Լաոցին միանշանակ չի կարելի ասել, որ Լաոցին եղել է, որտեղ ոչ մի հստակ բան, եթե Կոնֆուցիոսի դեպքում այդ հստակությունը կա եւ կա նույնիսկ այսօր Կոնֆուցիոսի գերեզմանը, հա, որը իմիջայլոց համարվում է Չինաստանի ամենաակտիվ այցելվող տուրիստական վայրերից մեկը, գտնվում է պետության հոգացության ներքո, հա, Լաոցի դեպքում չկա այդ գերեզմանը, ու երբ որ այդ քննարկումները սկսվում են, անմիջապես անդրադառնում են Սիմացյան, Սիմացյանը պատմի չէ, չինացի պատմի չէ, հենց այդ ժամանակահատվածն է նկարագրել ու մտքի դպրոցները, մտքի դպրոցներին երբ որ անդրադառնում, Սիմացյանը ասում է, որ կարծում եմ, որ դաոսիզմն է, հիմնադիրը դաոս, դաո դպրոցի հիմնադիրն է Լաոցին, դաոսիզմը դա էմոցիոնալ տեսություն է, դաոսիզմը անմիջականորեն կապված չէ մարդու կենցաղային կյանքի հետ, ինքը ավելի շատ էմոցիոնալ տեսություն է, ինչը դաուն ճանապարհն է, ինչ էր ասում Լաոցին, Լաոցին ասում էր, որ ամենակարևորը մարդու եւ երկնքի կապն է, եւ մարդը փոփոխություններ չի կարող իրականացնել։ Սա մյուս դպրոցները, որոնք մեզ ավելի քիչ են հայտնի, բայց ըստ իս իրենք կարիք ունեն ուսումնասիրության, որովհետեւ գոնե մեզ համար շատ ուսանելի կարող են լինել, երրորդը երևի մեծությամբ, հա, սենց փորձենք կանոնակարգենք, դա լեգիզմն է, լեգիստների մոտ իրավունքի ուժն էր առաջինը եւ կայսրը, ասենք լեգիստների դպրոցը երկար չի ապրել, պարզապես այն պատճառով, որ լեգիստները փորձել են, գիտեք, այդ կայսերական շրջանում լեգիստները փորձել են հավասարակշռություն ստեղծել կայսեր եւ իրենց դպրոցի մեջ, որը դուր չի եկել կայսերներից ոչ մեկին։ Լեգիստները ճիշտ եմ հիշում, որ շատ ավելի դաժան, շատ ավելի օրենքների խիստ, իրավական երկիր, իրավական խիստ օրենքների կիրառման, իրավական կառույց ստեղծելու, այո, իրավական կառույց ստեղծելու կողմնակիցներն են լեգիստները, որոնք երկար կյանք չեն ունեցել, բայց հանուն պետք է ասել, որ այսօր Չինաստան լեգիզմ ուսումնասիրվում է պետական մակարդակով եւ կարեւոր դպրոց է, հա, մյուսը, որը մեզ այտենց ավելի շատ հայտնի է, որովհետեւ իր պոպուլարիզացիան ավելի շատ է տեղի ունեցել, դա Ինյանի դպրոցն է, Ինյանը բնափիլիսոփայական դպրոցի ներկայացուցիչ է, այնտեղ երկու մեծ ուղղություն կան, Ինդիանը եւ Ֆնշուը, եւ երկուսի մասին էլ լսել եք, դրանք հիմնականում ավելի շատ, ավելի քիչ ուսումնասիրված, բայց ավելի շատ հանրայնացված ուղություններ են։ Ուրեմն Ինդիանը ի՞նչ է, Ինդիանը ինքը ի սկզբան է նկարագրվել որպես լեռան ստորոտը եւ գագաթը, բայց հետագայում ինքը մեկնաբանվել է որպես սևը եւ սպիտակը, տղամարդու կնոջ, լավը, վատը, չարի մատը, հա, ու եթե նշանը մեզ մոտ շատ, ոչ թե շատ հաճախ, այլ հիմնականում սխալ է արտացոլված, նրա մասին ուզում եմ ասեմ, որտեղ տեսեք, ինքը արտացոլված է սև եւ սպիտակ, չէ՞, նկատել եք, բայց իրական պատկերում տրիգրամներ են դրանք կոչվում, տրիգրամներում իրանք նկարագրված են ամեն կետի մեջ, սևի մեջ մի փոքր սպիտակ, հա, եւ սպիտակի մեջ մի փոքր սև,
դա սա ներառածությունն, այսինքն սա հենց նաե որ ինյանը նրա կողմնակիցն ա եղել, որ յուրաքանչյուր վիճակում հնարավոր է էներգիայի փոխակերպում։ Ինյան ընդհանրապես մարտարվեսների մեջ է շատ օգտագործվել, մենք գիտենք ուշու, կունֆուն, տարբեր մարտարվեսներ կան չինական, մարտարվեսները նույնպես դպրոց են, բայց հիմա մենք այդ դպրոցից ինչի չեմ խոսում շատ, որովհետև մարտարվեսների դպրոցը կայունացել է որպես այդպես, այսինքն կանոնակարգվել է, չինացիները նման խոսք ունեն, դա կոնֆուցիականությունը, կանոնակարգվել է շատ ավելի ուշ, արդեն կայսերական Չինաստանում, քանի որ մարտարվեսները զարգացել են մարտնչող թագավորություններ, այդպիսի շրջան կա Չինաստանում, հիմա դրա մասին եք խոսանք, դրան կոնֆուցիականություն դաոսիզմի տարբերությունը գիտեք որն է, որ ինչպես ասացի դաոս, դա այսինքն լաոցին չկա, այս միֆական կերպարա ինքը, բայց մի հատ ես ինձ համար իհարկե մտա այսպիսի հետաքրքիր եզրակացության եմ հանգել ուսումնասիրությունների ընթացքում, ես վերջերս քան որ գիրք գրեցի լաոցի մասին, բավականին ուսումնասիրեցի, որ շատ հնարավոր է որ լաոցեն հենց կոնֆուցիական դպրոցի մեկ այլ ուղություն է, որը կոնֆուցիոսի մտքին հակադրող մեկ այլ միտք է, որը կոնֆուցիոսը առաջ է տարել, այսինքն զարգացրել է, որպեսզի կարողանա տարբեր թագավորությունների, տարբեր իշխանությունների հետ բանակցի ու կոպիտ ասած լեզու գտնի, հայտարարի գա, սա շատ հետաքրքիր բան է, ու վերջինը ամենամեծերից մեկը դա մոտի, հա, մաոիզմ, մոիզմ, ոչ թե մաոի, հետո մոիզմ է կոչվում, մոիզմը հիմնականում ստեղծվել է կոնֆուցիական դպրոցը, այսպես ասենք, ժխտելու համար, մոտին եղել է կոնֆուցիոսի աշակերտներից մեկը, ու ինքը գտել է, որ կոնֆուցիոսը մեծ սխալներ է գործել վարչապետ եղած շրջանում, երբ որ ամեն ինչ վերագրել է նախկինին և շատ ուշադրություն է դարձրել ծեսերին և ավանդույթներին, մոտին գտնում էր, որ պետք է առաջ գնալու համար դա պետք է մոռանալ, մոռացության մատնել, ու շատ, այսպես ասենք, շատ կարևոր է հասկանալ, որ մոտի դպրոցը կյանքա ունեցել ընդամենը 20-30 տարի, մոտի դպրոցը շատ արագ տարածվել է, որովհետև իրենք շատ են եղել, բայց հետո անմիջապես բոլոր թագավորությունները, հետո Ցին կայսրությունը, Խան կայսրությունը, բոլորը սկսել են հրաժարվել, և բոլորի մոտ առաջնային փիլիսոփայությունը, այսինքն առաջնային միտքը եղել է կոնֆուցիականությունը, այս բոլոր դպրոցները ունեցել են իրենց շատ կարևոր դերը, ու այսօր երբ որ մենք խոսում ենք Չինաստանի մասին, մի պահ մեզ թվում է, որ դե գիտեք ինչ, չէ, Չինաստանում տարածված է մարքսիզմը, կոմունիստական գաղափարախոսությունը, ուզում եմ հավաստիացնել, որ չէ, Չինաստանում տարածված է կոնֆուցիականությունը, ես ունեմ իմ մոտեցում ինչի հենց կոնֆուցիականությունը, որովհետև մարդակենտրոնությունը կոնֆուցիականությունը, սոցիալիզմը համադրել այլ ուղղության, այլ դպրոցի հետ ուղղակի անհնարին ա եղել, այսինքն սոցիալիզմը ինքը ռեալ իրավիճակ ա, ու դու սոցիալիզմը չես կարող համադրես դաոսիզմի հետ, որը վերացական էմոցիոնալ տեսություն ա երկնքի ու ճակատագրի մասին, դաոսիզմի միջալուց շատ նման ա բուդդիզմին, Չինաստանում բուդդիստական դպրոց ավելի ուշ արդեն, բուդդիստական դպրոց ևս եղել ա, որը հակամարտության մեջ ա եղել հնդկական բուդդիզմի հետ, բայց վերջի վերջո դաոսիզմը, բուդդիզմը, սրանք բոլորը տեսական փիլիսոփայություններ են, տեսական մտքեր են, իսկ կոնֆուցիականությունը ինքը, քանի որ եղել է ուսմունք, կոնֆուցիուսը եղել է ուսուցիչ, ինքը շատ արագ ինտեգրվել է յուրաքանչյուր պետության, յուրաքանչյուր մեխանիզմի մեջ։ Հա, իսկ ստեղից մի քանի չէ, շատ հարց մոտս առաջացավ, բայց առաջին կարևոր մի բան ասցիք, որ նրա մի այդ վերջին մոիզմը ինքը անցյալի հետ այդ կապը փորձում է կտրել, եւ հա ռեալ ճիշտ եմ պատկերացնում, ոչ թե տեսեք ինքը կտրում է անցյալի հետ կապ, այլ ինքը քննադատում է կոնֆուցիականությունը շատ ավելի ավանդույթներին եւ ծեսերին անդրադառնալու միտումը, քան դեպի ապագա միտված։ Հա, եւ այդ դրանց էի ուզում գայ, որ փաստացի իմ ընկալմամբ Չինաստանի մոտ այդ անցյալի
այս ավանդույթը, տրադիցիան ինքը շատ կարևոր ինքնության կոմպոնենտ է, հա, ճիշտ եմ պատկերացնում։ Տեսեք, ավանդույթը Չինաստանում ու ծեսը, ուղղակի կարճ ասեմ Սի Ցինփինի վերջին խոսքերը, հա, Սի Ցինփին, գիտեք, մի հատ Չինաստանը մի հատ մեկ ուրիշ առանձնահատկություն, ուղղակի ոնց որ ասացիք, չէ, շատ ենք խոսելու, այս Չինաստանի նույնիսկ մտքի դիպրոսների մասին այնքան շատ տեղեկատվություն ու այնքան հետաքրքիր բան կա, որ կարելի է անդադար խոսել, ուղղակի ուզում եմ մի բան ավելացնեմ, այդ շատ հետաքրքիր բան կա, որ Չինաստանի բոլոր ղեկավարները եղել են փիլիսոփաներ։ Ну, փիլիսոփա բառը ասում են, որպեսզի մեզ լսողին ծանոթ լինի, այսինքն եղել են մտածողներ։ Օրինակ տեսեք, սկսենք Տեն Սյաոպին, Մաո Ձեդուն, Սի Ցինփին, հա, բոլորը փիլիսոփ մտածողներ են, մտածող մարդիկ են, այսինքն բոլորի դեպքում արկա է այդ վերլուծությունները, մտքերը, թևավոր խոսքերը։ Օրինակ Սի Ցինփինը ասում է, որ այն մարդը, ով չի նայում անցյալ, չի կարող գնալ դեպի ապագա։ Սա նու պարզ է, որ սա գալիս է կոնֆուցիական կամ լաո կամ դաոսիզմից եկող բանային միջայլոց, շատ-շատ են թևավոր խոսքերը հենց կոնֆուցիոսի ու լաոցի մոտ։ Երբ որ սա ասում է Սի Ցինփին, ինքը նկատի ունի հենց դա, որ ավանդույթները մենք պետք է շարունակենք պահել, պետք է հարգենք նախկիններին, նաև պետք է մշտապես մեր, դիտեք, կան ծեսեր, որոնք Չինաստանում, հա, նորմալ է, որ 21-րդ դարում այդ ծեսերը ավելի քիչ են իրականացում, չէ, բայց այդ ծիսակատարությունները Չինաստանում ավանդույթ, ավանդաբար կրկնում, օրինակ Կոնֆուցիոսի ծննդյան օրը Չինաստանում ամեն տարի անց է կացվում մեծ ծիսակատարություն, որը հենց Կոնֆուցիոսն է, այդ ծեսի հիմնադիրը, ծեսի գաղափարը գիտելիքն է, հա, ու շատ տարբեր բան է, դե պարզ է եղել են ծիսակատարությունները, որոնք այսօր մի քիչ տարօրինակ թվան, չէ՞, ես համար պարզ է, որ դրանք նույնիսկ եթե անցկացվում են որոշ ընտանիքներում, դրանք փակ են, դրանք հանրային չեն, հասանելի չեն, բայց դե պարզ է, որ ծեսերը կատարվում են։ Կոնֆուցիոսը ավանդույթների եւ ծեսերի մասին է հիմնականում եղել, որ իր զրույցներ, գիրքը, հետո անալեկտներ Կոնֆուցիոսի, այդ բոլոր գրքերում խոսվում է դրա մասին։ Բայց դուք բերֆոր ասում եք ավանդույթների մասին, չես մը Չինաստանում, այսինքն ավանդույթները պահպանում, այդ շատ հետաքրքիր ակնարկ եմ ուզում այստեղ անել։ Չինաստանում կա, գործում է, այսպես ասենք, մտքի ասոցիացիա, այդպիսի կառույց կա, որտեղ ղեկավարը մի քան 17 թիվներ, կարծեմ, հարցազրույցում մի շատ կարևոր բան ասում, որ դուք գիտեք, իմպերիալիզմի դարաշրջան է եղել 100 տարի, Չինաստանը փորձել են գաղութացնել, այո, շատ հետաքրքիր բան է ասում, որ հարցում եմ, պատճառը որն է եղել, դա հետաքրքիր, ասում է, որովհետև մենք կտրվել էինք մեր հավատքից, մեր փիլիսոփայությունից ու մեր նախնիներից, այսինքն սա Չինաստանում ընդգծված գնում է, այս գիծը պահպանել են իմիջելուս բոլոր լիդերները Չինաստանում, իսկ Մաոյի ժամանակ էլ է պահպանվել, տեսեք, Մաոյի ժամանակ հեղափոխության ժամանակ, հենց Մաոյի ժամանակ, տեսեք, մշակութային հեղափոխությունը մեզ մոտ մի քիչ թերի է ինֆորմացիան, տեղեկատվությունը հասել, պայքարը իրականում չի եղել կոնկրետ մշակույթի դեմ, որը, ну, ես ուղղակի մեր լսողներին ասեմ, որ 1960-70-ականները նականներն եղա, երբ որ, ну, ըստ պաշտ, ըստ իմ իմացած բաների, հա, հիմա դուք կուղեք եք սխալը, դա մի շրջաններ, երբ որ պայքար մղվեց գրագիտության դեմ, նույնիսկ կարելի ասել, հա, այսպես հայտնի նույնիսկ մտավորականության ներկայացուցիչներ նույնիսկ սպանվեցին, այսինքն մի տեսակ, այսպես չեմ ուզում ստալինիզմ նմանացնել, բայց շատ դժվար էտապ էր, հա, հենց կրթված մարդու համար, բանի համար, տեսեք, պայքարը կրթության դեմ չէր իրականում, Չինաստանը կայսեր Ցին դինաստիայից սկսած Չինաստանում եղել են տարբեր ազգեր, այդ մեծ տարածքում եղել են բազմաշերտ մշակույթներ, բայց բոլոր դինաստիաների օրոք գրեթե այդ բոլոր մշակույթները հնարավոր է եղել համախմբել։ Մաոյի ժամանակ, քանի որ կար արդեն կոմունիզմ, կար կառույց, որը իր վրա պատասխանատվություն էր վերցրել երկիրը առաջտանելու, զարգացնելու, որովհետև կոմունիզմը շատ դժվար է հաջողության հասել Չինաստանում իմիջիալուս, դա մի հատ առանձին պատմություն է, որի մասին կարելի է խոսել, ընդամենը 30-40 հոգի են եղել այդ կոմունիստական խմբակը, որը որ հասել է Չինաստանում հաջողության պատկերացում եք, ու միաժամանակ ունենալով շատ լուրջ մրցակիցներ, շատ լուրջ մրցակիցներ, ինչ է արել Մաոն, Մաոյի իշխանությունը, այսպես ասենք, կառավարությունը ոչ թե ուղիղ գրագիտության դեմ էր պայքար տարվում, այլ օտար
գրական օտար գիտելիքի դեմ էր պայքարը տարում, որովհետև ՄԱՕ-ի համար դա վտանգ էր ներկայացնում, այսինքն կոպիտ ասենք, իրենք պայքարում էին լիբերալիզմի դեմ։ Դրան հակադրող մեկ ուրիշ բան ես կարող եմ ասել, որ 30-ական թվականներին, 1930-ական թվականներին արդեն արտասահմանցի լրագրողների մուտքը Չինաստան հասանելի էր դարձել, այսինքն լրագրողները, օրինակ Էդգար Սնո, այդպիսի լրագրող կա, որը գրել է Կարմիր աստղը, հա, երկնքում Չինաստանի վրա, այսպիսի գիրք է գրել, նա նույնիսկ հարցազրույցներ է վերցրել չինացի լիդերներից 1930-ական թվականներ, այսինքն մինչ ձեր ասած հեղափոխության մասին է խոսքը, Չինաստանը հասանելիություն ունեցել է աշխարհին և փորձել է աշխարհից սովորել, բայց այդ ընթացքում, երբ որ կոմունիստական կարգերը հաստատվեցին, շատ դժվար էտապ սկսեց, որովհետև սկսեցին չհասկանալ, օրինակ այդ ընթացքում եղել են պոետներ շատ հայտնի, որոնց հանդեպ էլի սանկցիաներ են, հա, այսօրվա լեզով ասած կիրառվել, ինչի համար, որովհետև անհասկանալի է եղել, թե ինքը ինչ մշակույթ է քարոզում, այն ինչ որ այդ պահին թվացյալ է եղել որպես հակակոմունիստական, քանի որ ասացի, որ այդ ՄԱՕ-ի օրոք կոնֆուցիականությունը դեռևս չի համարվել պաշտոնական միտք, պաշտոնական փիլիսոփայություն, այդ ընթացքում ուղղակի պայքարը վարվել այդ գիտելիքի տեսակի հետ, այդ այսինքն պայքարը եղել է պարզապես պրոպագանդայի դեմ, այսինքն ամեն դեպքում էլի ավանդական է տրադիցիայի գիծը չի ընդհատվել, ՄԱՕ-ն չի դադարել ավանդույթներին հետևել, իմիջելոս ՄԱՕ-ն ու Տեն Սյաոպին իրենք հենց ամենաշատ ավանդույթներ պահպանող լիդերներն են եղել, քանի որ այն ժամանակ տեսեք այդ ժամանակ պետությունը դեռևս կայացած չի եղել ու մշտապես կարիք է եղել անդրադառնալու հին աշխատություններին, օրինակ պարզ է, չէ՞, որ այսօր ենթադրենք փոփոխությունների գիրքը ամեն մեկն ու չեն է կարա, բայց ամեն մեկը չի կարդում, իսկ ՄԱՕ-ի ժամանակ փոփոխությունների գիրքը մշտապես կարդացել են, որպեսզի կարողանան այսպես ասենք դիվանագիտական ճիշտ հարաբերություններ կառուցեն հարևանների հետ։ Ես ճիշտ չեմ հիշում ինչ դեպքի մասն էր, բայց ես հիմա որ պատմեք հիշեցի, որ 50-ականներին ինչ-որ մի խնդիր ա եղել հարկ մտցնելու թե ինչ, և արտարացումը ինքը գտել ա կայսրերից մեկի արված բանի մեջ, ճիշտ մանջուրական դինաստիայի կայսրերից մեկը դարել է, և ես լրիվ զարմացա, ես շատ զարմացա, որովհետև ինքը լինելով այդ կայսրական իշխանության դեմ պայքարող, մոնարխիզմի դեմ պայքարող մարդ, հիմնավորումը ինչի պետք է այս քայլին գնալ, ինքը փորձել է գտնել կայսրական, ընդհանրապես կայսրական համակարգի փլուզումը Չինաստանում շատ հետաքրքիր պատմություն ա ինքը, բայց երբ որ ասացիք ինքը գտել այդ արդարացումները, օրինակ մեկ օրինակ բերեմ, որը մեզ ավելի ծանոթ է, օրինակ այդ 1-2 երեխա ունենալու դրվագները, չէ՞, մեր մոտ այտենց շատ հստակ բոլորը գիտեն, որ չի կարելի երկրորդ երեխա ունենալ, բայց տեսեք դա եւս հնից կոնֆուցիական շրջանից եկած բանա, նորմատիվա, որը ավելի կանոնակարգել է, այս բառը Չինաստանում շատ է օգտագործվում, էլի, երբ որ մենք խոսում ենք դիպրոսան, որը կանոնակարգել է ՄԱՕ-ն, ինչի մասին էր խոսքը, խոսքը ոչ թե նրա մասին է եղել, որ գիտեք դու չես կարող երկրորդ երեխան, ոչ, հետևալում է եղել կանոնակարգում, որ եթե դու ընտանիքում մեկ երեխա ես եղել, ապա դու երկրորդին կարող, երկուսին կարող ես ունենալ, եթե դուք եղել եք երկուսով եղբոր կամ քրոջդ, ապա դու մեկին պետք է ունես, սենց են փորձել կանոնակարգել, իհարկե դա կասեցվել է, այդ նորմատիվը չկա այլևս, հարկնել այդ հարկ ասածն ինքը շատ իմ համար մի շատ կոպիտ է հնչել, այդ որ ասել են պետք է հարկ մուծես, պետք է արտնուծես, ինքը շատ կոպիտ մոտեցում է, ուղղակի դա պարտավորություն է պետության հանդեպ որոշակի այդքան բան, իսկ դա այդ ՄԱՕ-ի կանոնակարգումը հնուց եկած է, տեսեք հիմա մեր շատ հետաքրքիր բանի մասին կարանք խոսենք, քանի որ հասանք ստեղ ինչի է կանոնակարգվել ամեն ինչ Չինաստանում, Չինաստանի պատմության ամենավառ երևույթներից մեկը, որի ընթացքում ստեղծվել են և լեգենդներ, հա, և իրական, այսպես ասենք, հերոսական գրականություն կամ մտքեր կամ առաջ են եկել նոր մտածողներ, դա մարտնչող պետությունների, այդպես է կոչվում, արտնչող պետությունների շրջանն է, դրանք թագավորություններ են եղել, որոնք մշտապես իրեր հետ պայքարել են մտքի համար, տարածքների համար, ընտանիքների կալվածքների համար, եւ այլն եւ այլն, ինչի է սա ծնել շատ մտածողների, որովհետեւ հենց կրիզիսային վիճակում առաջ է եկել այդ մտածողների կարիքը,
Հենց այս շրջանում երևի լսել եք ստրատագեմների մասին։ Այո, այո։ 36 ստրատագեմների մասին հենց այս շրջանում են գրվել ստրատագեմները։ Իհարկե ստրատագեմ ըստ Սիմացյանի պատմի, չա, հազարավոր են եղել։ Այդ տակտիկական գրականությունը եղել է հազարավոր, բայց մեզ հասել են մի քանի հարյուրը, ու հենց այդ 36 ստրատագեմները, որը մեր մոտ մեր ընկերները հայերի միջոցով թարգմանել են ստրատագեմները Չինաստանում սովորող, ինքը հնչում է որպես խորամանկություն։ Հիմա այս 36 խորամանկություններն է կարող են մեզ չհայտնել, եթե 1941 թվականին ինչ-որ վաճառական իրան չբերեր Գուանջոու և վաճառեր շուկաներից մեկում։ Հետո 1970-ական թվականներին ռիպաո այդպիսի թերթ կար, այդ թերթում սյունյակ է լույս տեսնում, որտեղ հղում է արված լինում ստրատագեմ։ Հետո ուսումնասիրության արդյունք պարզում է, որ դա նույնն է, սկսում են վերականգնել։ Շատ երկար տարիներ է տևել միջելուց մինչև 36 ստրատագեմները վերականգնել։ Սկզբից ստրատագեմները իրանք ուղղակի դրվագն, ի՞նչ է ստրատագեմը, իրանք ստեղծվել են պատերազմական դրության համար, բայց մինչ այսօր իրանք շատ արդիական են կյանքի բոլոր դրվագների համար։ Դա կլինի ընտանիքում, դա կլինի դիվանագիտության մեջ, կրիզիսային շրջաններում, ֆինանսական շուկաներում եւ այլն եւ այլն։ Այս 36 ստրատագեմները իրանք ուղղակի նկարագրվել են որպես խորամանկություն, հետագայում արդեն սկսել են դրանց մեկնաբանությունները, արդեն ժամանակակից մտածողները սկսել են մեկնաբանել ստրատագեմները, ու մեզ հասել են շատ հետաքրքիր նյութեր, որոնք նկարագրում են կյանքի տարբեր դրվագներ եւ հղում են անում 36 ստրատագեմներից մեկին։ Այսօր դա Չինաստանում շատ արդիական է, դիվանագետները օրինակ բոլորը պետք է ծանոթ լինեն 36 ստրատագեմներին, դրա համար սա էլ ապրող քաղաքակրթության մեկ այլ օրինակ է, հա։ Ստրատագեմների հետ կապված գիտեք ինչն է հետաքրքիր։ Ստրատագեմները 36 ստրատագ խորամանկությունը, խորամանկություն ճիշտ է, ինքը հիմա հեղինակ չունի, այսինքն հեղինակ չկա, դա եղել է ասես ժողովրդական աշխատություն, որը հասել է մեզ, բայց օրինակ Կոնֆուցիոսի դեպքում այդ նույն զրույցներ գրքում ճկունությունը անընդհատ մեջբերվում է, խորամանկություն եւ ճկունություն, խորամանկություն եւ ճկունություն, եւ երևի մեր լսողներին ամենածանոթ աշխատությունը, տրակտատը, դա Սունցին, հա, Սունցի պատերազմի արվեստ, իրական դա մարտերի արվեստ է, հա, պատերազմի արվեստ աշխատությունն է, որտեղ Սունցին դեռևս այսպես ասենք 2000-2500 տարի առաջ խոսում էր խորամանկության մասին, դե Սունցին այդ տրակտատը խորամանկ միջոցներով հաղթելու մասին է։ Ես ընկերներս օրինակ միշտ ասում եմ, որ չինացիները ծրագրավորող են, անմիջապես ծրագրում են իրենց ապագան հետագա անելիքները, սա եւս ավանդույթ է, սա ծես է, ծրագրավորելը ծես է ինքը, որովհետեւ Չինասին բոլոր աշխատությունները նվիրված են պլանավորելուն։ Պարոնակ պատերազմ Սունցի, եթե Սունցին իմիջայելուց վաղուց թարգմանվել է հայերեն, երևի 90-ականներին արդեն կար, Սունցին եթե կարդակ, ինքը ամբողջությամբ պլանավորում է եկող պատերազմ, հավանական պատերազմը, ու Սունցին ասում է, որ եթե չես պլանավորել, քո պարտությունը 100% անոց է, որտեղ եւ Սունցին մեկ այլ ուրիշ էլի շատ հետաքրքիր բան ասում, որ ասում է անսխալ պլանավորող չկա, այսինքն բոլոր պլանավորողները միշտ սխալվում են, Չինաստանում պլանը արդեն սխալի հետ են կապում, ու սա հենց հաջողության գրավականներից մեկն է։ Դեք եթե գանք ժամանակակից Չինաստան, չէ, մեծ մեծ կազմակերպություններն ու հենց չգիտեմ, ասենք մեզ շատ հայտնի Ալիբաբա գրուպը, օրինակ, այդ մենեջմենթ, բոլոր այդ մեծ կազմակերպությունների մենեջմենթի հիմքում դրված է փիլիսոփայությունը, դպրոցները, այս դպրոցները բոլորը ուսումնասիրում են, հա, եւ ընդհանրապես այդ պլանավորումը, որ ասցիք, բանը շատ կարեւոր է մեր համար, մի բան, որը մենք հայերս թերանում ենք, ու մենք հայերս այսպես դրա կարևորությունը չենք զգում շատ դեպքերում, ես գործում ենք ռեակտիվ, ոչ թե ինչ-որ դեպքը եղավ, դեպքին արձագանքում ենք, և ոչ թե փորձում ենք պլանավորել իրավիճակային մտածելակերպ։ Չինացիները նու բացառում են, ոչ թե չունեն, այլ իրենք բացառում են, իրենք ամեն ինչին մոտենում են պլանավորած, ծրագրված, ու երբ որ ես հաճախ Facebook-ում գրում եմ դրվագներ փիլիսոփայությունից, կամ ընկերներիս հետ որ խոսում կամ գիրք են գրում, ինձ ասում են ինչի՞ է պետք,
մենք էլ չունենք մեր փիլիսոփայությունը, ասում հա մենք ունենք մեր փիլիսոփայությունը, բայց մենք մեր փիլիսոփայությունը չենք գեներացրել, չենք զարգացրել, այսօր մեր փիլիսոփայության օգտակարությունը շատ ցածր է, եթե չկա ընդհանրապես բացակայում, իսկ չինական փիլիսոփայություն, քանի որ գեներացվել է, ինքը շատ ճիշտ է, մենք էլ իրենից օգտվենք, մենք էլ իրենից սովորենք, որովհետև 36 ստրատեգիա չի գրվել չինացու համար, 36 ստրատեգիա գրվում մարդու համար, կառավարիչ համար, չինացիները նույնպես մարդիկ են, ռազմավարի համար, մենք իչ մենք դժվարությամբ ենք շատ դեպքերում իրենց հասկանում, բայց իրենք նույնպես գիտեք մտածողություն ունեն ըստ երևույթի, նույն մի քանի տարբերություն կա, մեկ ինչի չինացիները լավ չեն, առաջինը խոսենք լեզվամտածողությունը, այո, երկրորդ հենց այդ պլանավորումն է, օրինակ մի քանի օր առաջ կոլեգաներից մեկի հետ էի հանդիպել, լրագրող էլի միջալոց, ինքը Չինաստանում էր, այո, շփվել էր չինացի գործընկերների հետ, ու ասես որ շատ դժվար եմ իրենց հասկանում, ոչ թե լեզուն նկատի ուներ, այլ իրենց պավածքը, մոտեցումը, ասեցի մի անհանգստացի, իրենք ուղղակի քեզ պլանավորում են, իրենք ուղղակի ծրագրել են, թե դու իրենց ծրագրերի մեջ առաջին, ну, 100 տարվա, չէ, 10 տարվա ծրագրերի մեջ դու ինչ դերակատարություն ես ունենալու, իսկ պետական մակարդակով պլանավորվում է 100 տարվա կտրվածքով, գիտեք այդ ժամանակին տենսիա օպինը մի հատ առանձին ինքը ֆենոմեն է, տենսիա օպինը մեջ մասին կարելի մեծ հաղորդում ունենալ, այդ առանձին կանենք, հա, բայց մի հատ հետաքրքիր բան եմ տենսիա օպինից ուզում ասել, որ տենսիա օպինը նու կոմունիզմ էր, պարզա, չէ, իրանք նու կոմունիզմ երբեք չի եղել Չինաստանում, սրա մասին ասեմ, միշտ եղել է սոցիալիզմ, իմ մյուս հարցն է կանխում, ես ուզում եի ասել, մենք խոսեցինք այդ ավանդական փիլիսոփայական դպրոցներից, կոնֆուցիականություն, լաոցի կամ դաոսիզմի մասին, չգիտեմ, ինյան լեգիստների դպրոցից եւ մոիզմից, բայց այսօր Չինաստանը ապրում է մի ուրիշ իրականության մեջ, որը մարքսիզմն է, չէ՞ երևի, այ դա էլ մի քիչ մի անհասկանալի թեմա է իմ համար գոնե, որտեւ երբ որ այսօր ես նայեմ Չինաստանին, միլիարդատերերի, չգիտեմ, քանակով, կոմունիստական կուսակցության անտամակցող միլիոնատերերով, չգիտեմ, շուկայական տնտեսությամբ, մի քիչ իմ պատկերացումները խարխլվում են եւ ոչ հստակ են դառնում, ինչ է մարքսիզմը այսօրվա Չինաստանում, տեսեք, շրջադարձային էտապ աԵղե Չինաստանում, որը կոչվում, որը անվանում գրականության մեջ մեզ հայտնի է որպես հասանելիության քաղաքականություն, դա 1970-80-ական թվականներն է, Տենսիաոպինի ժամանակ, մենք ասում բազդրների քաղաքականություն, բայց իրականում հասանելիության քաղաքականություն է, դա ճիշտ մեկնաբանությունը հասանելիությունն է, այսինքն Չինաստանը բացվել աշխարհի առաջ, դա այսինքն Մաոյի ավելի կոշտ, ավելի այսպես ինչ-ոնց ասեմ, ծայրայ, հա, միգուցե ինչ-որտեղ քաղաքականությունից հետո Տենսիաոպինը մի քիչ ավելի թույլացրեց այդ բաները, գիտեք, Տենսիաոպինը շրջադարձային կերպար աԵղել, նույնիսկ այդ այն ընթացքն է, երբ որ Չին-Ամերիկյան հարաբերությունները էլի լարված էին, ու Տենսիաոպինը դառնում է Times-ի տարվա մարդ, այդ մի քիչ ամբողջ աշխարհի համար շոկային էր, որովհետև իրոք Տենսիաոպինը իր հեղափոխական մտածելակերպը ունեցել, ինչ էր Տենսիաոպինը ընդհանրապես, ինչ էր անում Տենսիաոպինը հասանելիության այդ քաղաքականության շրջանակներում, դե որ դիվանագիտություն, կապեր, դրա մասին չեմ խոսում, դա այսինքն դա պարզ է, որ դրա մեջով անցել է, ինքը լինելով մարքսիստական ժառանգություն ստացած մարքսիստական կոմունիստական Չինաստանում, ինքը հրճակեց ազատ տնտեսական շուկաներ, եւ առաջինն էր Տենսիաոպինը, ով խոսեց չինական բնութագրով սոցիալիզմի մասին, այսինքն Տենսիաոպինը ասեց, մենք ունենք սոցիալիզմ, բայց այն սոցիալիզմը չի, որին դուք ծանոթ եք կոմունիստական գաղափարախոսություններից, սա չինական, այսպես ասենք, բնութագրով, չինական բնութագիր ունեցող սոցիալիզմ, սա այս թեզը շատ շրջանառվեց Չինաստանում, Խու Ցինտաոն նույն խոսում էր դրա մասին, բայց Սի Ցինպինը, լինելով ինքը ավելի, այսպես ասենք, յուրահատուկ, Սի Ցինպինը այսօրվա լիդերն է, այսօրվա նախագահն է, այսպես ասենք, որ հասանելին է, ոչ թե քարտուղարել նախագահը, ես ուղղակի մի հատ կարճ խոսեմ, շատ կարճ խոսեմ վերջին կոմկուսի նստաշրջանի հայտարարության մասին, նիստը կայացել է 18-ին ամսի, 3 նոր հրատարակվել է ամբողջությամբ ելույթները, դե պարզ է, որ դրանք չեն տևում 20 րոպե, դրանք 4-5 ժամ տևող ելույթներ են,
շատ հետաքրքիր անդրադարձ կա հենց ինչի մասին է խոսացեցին։ Սի Ցինփինը 2023 թվականի շատ հետաքրքիր երկու ֆրազ առաջ բերեց, այսպես ասենք, երկու տեսություն։ Առաջինը՝ համարձակ մշակույթ։ Երկրորդը՝ ժամանակակից քաղաքակրթություն։ Հիմա դրա տակ ինչ էր ենթադրվում, որ չինական մշակույթը պետք է պատմել աշխարհին, աշխարհը պետք է ծանոթ լինի հենց այս նույն դպրոցների, որի մասին մենք խոսում ենք, մեր լսողների շատերը տեղյակ չեն։ Այո, մոդեռնիզացիան, քաղաքակրթության այդ էվալյուացիան պետք է հասցնել 21-րդ դար եւ համապատասխանեցնել այսօրվա Չինաստանի շահերին եւ հետաքրքրություններին։ Հիմա այս դա 23 թվի նստաշրջանից էր, հիմա այս նստաշրջանից, արդեն 24 թվի նստաշրջանից բավականին մեծ լայն անդրադարձ է կատարվում այս նույն գաղափարներին, ու դա գնում է, այսպես ասենք, դա անվանվում է միջազգային կոմունիկացիա, ակտիվ կոմունիկացիա, այսինքն այստեղից հանում ենք փափուկ ուժ բառը, հանում ենք հանրային դիվանագիտություն բառը, որոնք արդեն ծեծված են, եւ ինեն անվանում ենք միջազգային ակտիվ համագործակցություն, դա արդեն փիլիսոփայական տերմինոլոգիա է, չէ՞, արդեն խոսացինք, որ համագործակցություն բառը արդեն գալիս է, համագործակցություն բառը։ Ինչա Չինաստանը ուզում սրանով։ Իմիջայլո Սի Ցինփինը առաջիններից մեկն էր, ով որ, այսպես ասենք, հրապարակ բերեց համընդհանուր ճակմարտկային, համընդհանուր ճակատագիր ֆրազը, որ այսօր ամբողջ աշխարհում օգտագործվում, հա, դա Սի Ցինփինն է, Սի Ցինփինի տեսությունն է։ Հիմա Չինաստանը, այսպես կոպիտ ասած, աշխարհին նոր հասանելիության մոդելա ցույց տալիս։ Տեն Սյաոպինի մոդելը ինքը ոչ թե հնացած է գաղափարապես, այլ Տեն Սյաոպինի մոդելը այլևս նոր պայմաններում գեոպոլիտիկ չի աշխատում, նոր մարտահրավեր է գեոպոլիտիկ Չինաստանը ստացել, ինքը պետք է նոր հասանելիության ծրագիր մշակի։ Տամսի 18-ի նստաշրջանում ներկայացվել է հենց այդ հասանելիության ծրագիրը։ Հուլիսի 18-ին։ Հա, հուլիսի 18-ի, մի քանի օր առաջ եղել է 21-րդ նստաշրջանը, որտեղ ներկայացվել է այդ ամբողջական ծրագիրը։ Այս ծրագիրը ուսումնասիրելուց պարզ է դառնում, որ ավանդույթը կենտրոնական տեղազբաղեցնում է ծրագրում, որովհետև հղումները մշտապես գնում են Մաո Ձեդունին, Տեն Սյաոպինին, կայսերական շրջան, փիլիսոփայություն, կոնֆուցիականություն եւ այլն եւ այլն։ Այսինքն այս գիծը, նույնիսկ Սի Ցինփինը, որը ապրում է մեզ համար այսպես ģեր զարգացած արդեն, չէ՞, աշխարհում, ինքը չի դավաճանում այս սկզբունքներին, ու սա շատ նորմալ է, որովհետեւ Չինաստանը ամեն դեպքում ինքը հանրություն է, էլի, Սուրեն ջան, միգուցե մեր տպավորությունը Չինաստանի մասին սխալ է, չէ՞, այդ որ մենք մտածում ենք, ասում ենք, դա ընտրություններ չուն, չէ՞, այնպես բան չէ, մենք դեմոկրատիա, դա ընտրություններ չունեն։ Ըստիս ամենալավ մոդել ընտրությունների Չինաստանում է ներդրվել, բայց Չինաստանը հասարակություն է, ինքը ուժեղ հանրություն է, ինքը զարգացող, աշխատող, ստեղծող հանրություն է, որի տեսակետը շատ կարևոր է, ու այս մարդակենտրոնությունը Չինաստանը համախմբել է։ Հիմա տեսեք, Չինաստանը տարես, ես հաճախ գնում եմ Չինաստան, չէ՞, այսինքն ամեն 5 տարին մեկ, 10 տարին մեկ հանրությանը համախմբող ինչ-որ նոր ռեալ է մտնում, նոր ինչ-որ իրականություն է մտնում հասարակության մեջ, հենց կոմունիստական կուսակցության կողմից։ Իսկ ինչ վերաբերում է կոմունիստական կուսակցությանը, այսինքն ինքը նոր իմաստներ է գեներացնում, նոր գաղափարներ է դաշտ բերում, որովհետև օրինակ եթե համատում ենք ուշ խորշտային շրջանի հետ, երբ որ կոմունիստական կուսակցությունը մնացել էր լճացած, ոչ մի նոր գաղափար չառ, Չինաստանը ստերյոտիպ նաև սովորել է խորշտային փորձի վրա, էլի, դե չէ, կոմունիզմը Չինաստան մտավ խորշտային միությունից, Մաոն խորշտային կոմունիզմի ներկայացուցիչ էր, այսպես ասենք, կա կոպիտան, հա, բայց հետո Տեն Սյաոպինը Ստալինի մայից հետո խզումը տեղի ունեցավ, չէ՞, տեսեք, ինքը տարաձայնությունները շատ են խորհրդային միությանը Չինաստանը, շատ գաղափարական, հենց ուղի գաղափարական, ու խնդիրը ոչ թե լիդերներն են, խնդիրը հենց այդ հասարակություններն են, այն հասարակությունը, որը որ Չինաստանում էր, ինքը նույն գաղափարախոսությամբ չէր կարող գեներացվել, որը որ խորհրդային միությունում էր, իրենք շատ տարբեր կրթություն ստացած, շատ տարբեր դաստիարակչական ֆենոմեն ստացած մարդիկ են, շատ տարբեր փիլիսոփ, տեսեք, օրինակ խորհրդային միությունը, ինձ, ես չեմ տեսել խորհրդային միությունը, բայց ինձ համար խորհրդային միությունը գաղափարների,
մտքերի, այսպես ասած, ճնշող բան, ճնշող համակարգ է եղել։ Եթե շեղվում էր գլխավոր գծից, հա, գլխավոր, իսկ Չինաստանը Մաոից հետո տենսիաոպինից սկսած Չինաստանը շատ ճիշտ հակառակ նոր մտքի, նոր փիլիսոփայության, հա, նոր գրողների, Չինաստանը այսօր գրողների քանակով աշխարհում առաջիններից մեկն է, Չինաստանը գրականության ոլորտում ունի նոբելյան մրցանակներ, այսինքն Չինաստանը շատ լուրջ բաներ է հասել գիտակրթական ոլորտում։ Մենք գրականություն չի, եթե գրթություն ենք նայում, չինական համասարանները, որ սրանից մի 20 տարի առաջ գիտեմ 1000-ի մեջ մի քանի ատ են, հիմա առաջի 10-նյակի 20-նյակի մեջ շատ ակտիվներ, ու ես գիտեմ, որ իրենք շատ մեծ, այսպես ջերմեռանդությամբ լավագույն աստղերին տարբեր ոլորտներից աշխարհի տարբեր մասերից տանում են չինական համասարաններ դասավանդելու, այսինքն սա էլ շատ։ Տեսեք, 2000-ական թվականներին, երբ որ արևմուտքից, նո արևմուտք, երբ որ ասում եմ հավաքական արևմուտքը նկատի ունեմ, առաջ եկավ այսպիսի մի միտք talent management, կհիշեք դա, լավ, տաղանդների կառավարում, մենք է շատ արագ հիշում եք, չէ՞, վարակվեցինք Հայաստանում այդ talent management-ով, տարբեր training-ներ սկսեցին անել, բան, Չինաստանում անմիջապես գտան դրա չինական դպրոցներից, որնա տաղանդների կառավարմամբ զբաղվել ու հասկացան, որ դա կոնֆուցիականության մի ուղություններից մեկն է եղել, որը հենց տաղանդների գտնելու, տաղանդներին քաջալերելու, տաղանդներին պաշտոնյա սարքելու գործունեությամբ զբաղված եղել, ու գտան համապատասխան տրակտատներ, կանոնակարգ, այդ բառը, գտան համապատասխան կանոնակարգեր, կանոնագրքեր, գտան այդ կանոնագրքերը եւ մոդեռնիզացիան, այսինքն դա էլ է Սի Ցինփինի գաղափարը, որ յուրաքանչյուր բան ոչ թե պետք է մերժել, այլ պետք է մոդեռնիզացնել ու դիտարկել այսօրվա հասարակության հանրության պահանջների շրջանակներում, իրենք մոդեռնիզացրեցին այդ տրակտատները, այդ հիմա Չինաստանը պարզ որ talent management-ը հնչում է պարզապես մեր համար, Չինաստանում շատ, այսպես ասենք, շատ դες լավ հստակ կերպով պետական պաշտոններում ընտրում են տաղանդները։ Դե մի քիչ առաջ է նշեցիք, եւ սա անպայման կուզեմ ընդգծեմ նաեւ մեր լսողների համար, որ Չինաստանը երևի եզակի պետություններից մեկն է, որտեղ ժառանգական արիստոկրատիա, որպես այդպեսի, այդպես է չձևավորվեց, եւ մարտիկ առաջ էին գալիս իրենց հմտությունների, իրենց գիտելիքների, այդ մերիտոկրատիայի դասական օրինակ էր, որտեղ չգիտեմ որ դարից, հա, որ դարից, երբ որ այս ֆենոմենը կուզենամ անպայման ներկայացնեմ, որ քնություններ էին, ուղղակի անցկացում էին քնություն 609 թվականից պարբերաբար, չգիտեմ, տարին մեկ, որ ժամանակը մեկ, անցկացնում են քննություններ, որին կարող է մասնակցել ցանկացած մարդ, ու պարզ է, աղքատ ավելի քիչ շանս կունենա, որտեվ կրթություն բան հարուստավորվի, բայց ուզում եմ ասեմ, որ պատկերացրեք, չտեսնված մի բան էլի, ասենք 6-րդ դարից ցանկացած մարդ, յուրաքանչյուր մարդ, եթե ունի տաղանդ, եթե մարդ ունի, չգիտեմ, խելք, եթե ունի ինչ որ գիտելիք, ինքը ունի հնարավորություն գնա եւ մասնակցի այդ քննությանը, եւ դա ֆանտաստիկ մի, այսպես, հավակագրում էր բյուրոկրատիայի, պետական ծառայողների, որը բնականաբար նաև ավանդույթ է դարձել, եւ տեսեք, ավանդորեն ինքը շարունակում է, ինքն էլ է ժամ մոդեռնիզացվել, հիմա կասեմ որտեղ, տեսեք, այն ինչ որ վերաբերվում է այդ քննությունների, շատ հետաքրքիր է, որ եվրոպական տարածաշրջանում առաջին այդ քննական համակարգը Գերմանիան է ներդրել 18-րդ դարում, 1000 տարի հետո, հա, մոտավորապես 1000 տարի հետո, տեսեք, հիմա մոդեռնիզացման արդյունքում այդ քննական ծեսը, որտեղ ինքը ծեսը չինական բանում, ինքը մտածելակերպում, ինքը ծեսը, այդ ծեսը մոդեռնիզացվել է, ինչի, օրինակ, ինչի են պաշտոնների գնում մարդիկ, ովքեր հանրությանը քիչ են ծանոթ Չինաստանում, օրինակ, այս հարցը ինչու Սի Ցինփինը շատ են տալի, ինչու ընտրություններ չկար ու Սի Ցինփինի ենթադրենք դարձավ նախագահ, կամ Սի Ցինփին մինչ այդ խուցին տան կամ մնացած մոդելը շատ ուրիշ ձև աշխատում, հիմա գոյությունի պոլիտբյուրո, չէ, այդ մի քանի հոգին են, 7 հոգին են, այդ 7 հոգին, որոնք նախկին, այսպես կոպիտ բառով, ես չինովնիկներ, նախկին պաշտոնյաներ, նախկին լիդերներից կազմված թիմա պոլիտբյուրոն, որոշումը հիմնական կայացվում անդեղ այդ 7 հոգու մեջ, բայց կան ստանդարտներ, չէ, այդ 7 հոգին կամ ընտրակ, այսինքն ակամայից չեն ընտրում, կամ որևէ, այսպես ասենք, սեփականակենտրոն որոշում չեն կարա կայացնել, որովհետև էլի ոնց որ ամեն ինչ Չինաստանում կանոնակարգվում է, դրա համար գոյությունի կանոնագիրք, այդ կանոնագրքի օրինակ կրիտերիաներից մեկը
ամենահաջողված պրովինցիայի ղեկավարը։ Հա։ Օրինակ, Սին պարզ է եղել Շանսի, հետո Շանհայ, տարբեր այսպես ադմինիստրատիվ կենտրոններ ղեկավար ա եղել, որոնք առաջ, օրինակ Շանհայ այսօր ֆենոմեն ա։ Հա։ Պարզ է, չէ՞, որ դրանից հետո արդեն զարգանում են այլ կառույցներ ու ընտրելու են հենց այդ կառույցներից։ Ենթադրենք, չգիտեմ, ենթադրենք Շենջենի տնտեսական գոտին լավ արդյունքներ արձանագրում, պարզա չէ, որ դա ղեկավարի իր ղեկավարի արդյունքն է, այսինքն չինացիները մշտապես գնահատում են այն, ինչ որ դու արել ես։ Ու հա, մի հատ շատ կարևոր բան կա չինացիների, այսպես ասենք, կանոնակարգերի մեջ արդյունքների արձանագրումը չինացիների մոտ կատարվում է ոչ թե հասարակական կարծիքների վրա, ձևավորված կարծիքների վրա, դա գոյություն չունի, այլ կոնկրետ թվերով արձանագրվում, կոնկրետ իրավիճակներով, կոնկրետ լուծումներով։ Հա, ու տեսեք, օրինակ, հիմա Սի Ցինփինի կառավարության ቱրիզմի եւ մշակույթի նախարարը իմ համար անսպասելի չէր, օրինակ, դարձավ Շանսի պրովինցիայի ቱրիզմի բյուրոյի ղեկավարը։ Սա շատ նորմալ է, որովհետեւ Շանսին վերջին 10 տարիների ընթացքում ամենաշատ ቱրիստներն է ներգրավել, անցկացրել է ամենա հանրայնացում ստացած միջոցառումները աշխարում, ու նորմալ էր, որ նա պետք է գա այդ պաշտոնին։ Այսինքն, տեսեք, սա էլ է գալիս ավանդույթներից, սա էլ է ավանդույթ։ Նույնը տեղի ունեցել իմիջալ, ինչի կայսրությունները փլուզվեցին Չինաստանում։ Կայսրությունները փլուզվեցին հենց այդ ընտանեկան բանի, այսինքն այդ հիերարխիայի պատճառով, փոխանցելու, իրար փոխանցելու բանը վերջ-վերջո Չինաստանում հասցրեց կազուսային վիճակի, այսինքն անկառավարելի վիճակի։ Օրինակ Չինաստանում եղել են կայսրություններ, որոնք շատ լավ զարգացել, օրինակ Խան դինաստիան, ինքը զարգացել է, ինքը միավորել է տարբեր չինացիների, հա, ազգային պատկանելություն ու տարբեր չինացիների, ստեղծել է միավորներ, նոր միավորներ։ Թան դինաստիան, դա 5-6-րդ դարն է, Թան դինաստիան հենց այն ժամանակաշրջանն է, երբ որ գրականությունը առաջամղվել, բացվել են մտքի դպրոցները, Թան դինաստիան գործել է 60 ակադեմիա, ու դրանք գործել են շուրջ 200 տարի, դրանցից ոչ մեկ չի փակվել։ Ինչն է եղել ընդհանրապես ակադեմիաների միտքը, արքայատոհմին քննադատելը, գործող իշխանությանը քննադատելը, ու շատ հետաքրքիր է, որ այս ակադեմիաները զարգացել են, հիմա այդ նույն ավանդույթները Չինաստանում կան ակադեմիաներ, օրինակ կա Չինաստանի հասարակական գիտությունների ակադեմիա, չէ, Պեկինի, ինքը գտնում է գործընկերներ, օրինակ իդեմս ԵՊՀ-ի, համ չգիտեմ, իդեմս այլ կառույցի, գիտությունների ազգային ակադեմիա, արևելագիտության ինստիտուտի, ու սկսում է ակտիվ աշխատանք տանել, իր տարած աշխատանքի իմաստը միայն նաև, որպեսզի այստեղ ավելի լավ ճանաչեն Չինաստանը, այսինքն Չինաստանի մասին չունենան թռուցի կարծիք, որ չգիտեմ, օրինակ գիտեք, ես այնքան բան եմ անում, մեկ-մեկ Չինաստանում ինչքան շատ իրադարձություններ են, չէ՞, կատարում, ինչքան հետաքրքիր երկիր է, մեկ էլ մտած կներեք, մտի հիմար երևույթ է, տենց գտնում են շոր trash ինտերնետից Չինաստանի ու բերում են մեր մոտ, չգիտեմ, ինչ որ տենց լավ մամուլ, նու հետևորդներ ունեցող մամուլ, դա հրապարակում է, այսինքն չի կարելի, մենք նման կերպ երբեք չենք սովորի։ Հա, եւ մենք մի տեսակ չինական աշխարհին նայում ենք եվրոպակենտրոն հայացքով։ Մենք փորձում ենք այն տերմինները, որոնք կիրառելի են Եվրոպայում, այն հասկացությունները, որը այսպես լեզվամտածողության մեջ են եվրոպական, փորձում ենք այդ հայացքով նայենք Չինաստանի, այո, այդ պրիզմայով, որը իհարկե, եւ նաեւ ես մի հարց եմ կարող էլի նույն այդ պրիզմայով լինի, բայց խոսեցինք կոնֆուցիականության, խոսեցինք ավանդույթի ուժի մասին, խոսեցինք կոմունիստական սոցիալիզմի չինական մոդելի։ Մի բան էլ կա, որ մեր այսպես հասարակությունում լայնորեն տարածված է, դա Չինաստանի հավակնությունները, գերտերություն դառնալու, չգիտեմ, այդ ճանապարհը, որտեվ, ну, վերջին հաշվով, եթե նայում ես մեր հայացքով, բնական է, աշխարհի ամենաշատ բնակչություն ունեցող երկրներից մեկն է, ամենամեծ տարածք ունեցող մեկն է, ռեսուրսներով հարուստ երկիր է, եւ միշտ նաեւ երևի այդ կայսրականության զգացում կրող երկիրն է։ Ենթադրում եմ, որ եւ նաեւ ես երբ որ պատրաստում էի, հանդիպեցի այդ հատուկ տերմին, կա, չէ՞, միջին պետ Ջունգո, կենտրոնական պետություն, որը վերջին աշխարհին նայում էր որպես Չինաստանի կենտրոնում, իսկ շրջապատում մնացած բոլորը, չեմ ուզում բարբարոսները ասեմ, բայց
բայց մի տեսակ այսպես այդտեղ մեկնաբանությունը էլի լեզվամտածողության մեջ է, ինչի որտեղ հա ուզում եմ այդ դրա մասին մի քիչ խոսենք, արդյոք կա այդ զգացումը այսօր եւ արդյոք հավակնություն կա այն պատկեր այն բառապաշարով այն իմաստով, որը մենք ենք դնում այդ բառի մեջ։ Հա, եթե մենք սրան դիտարկում ենք որպես այսօրեական, հա, աշխարհակաղակական փոփոխությունների պրիզմայով ու մեզ մատուցված, այսպես ասենք, հանրային խոսույթի տեսանկյունից, հա։ Ահա։ Դա ու դա նորմալ է։ Չի կարող այլապես լինի, հա։ Երկրորդ, պետքա մենք իրենց տեսանկյունից նայենք այս հարցին, չէ՞։ Չինաստանը մշտապես բազմաբևեր աշխարհի կողմնակից է եղել ու դա առաջ է եկել դեռևս 1950-ական թվականներին, հետո 70-ական թվականներին առաջ եկավ խաղաղ գոյակցության 5 կանոնները, դրա մասին երևի գիտեք։ Այո, ու հետո վերջում ի վերջո իրենք էին, որ ձևափոխեցին այդ երրորդ բևերը, ձևավորեին սառը պատերազմի մեջ։ Սառը պատերազմը կանխելու համար։ Հետո տեսեք, այս 70-ամյակն է արդեն այդ խաղաղ գոյակցության 5 սկզբունքների 70 տարի անցել, բայց այսօր այդ 70-ամյակը մեջ նշվեց, ամբողջ աշխարհում նշվեց այդ 70-ամյակը, Չինաստանը ևս մեկ անգամ վերահաստատեց, որ ինքը չմիջամտող, այլ նախաձեռնող կողմ է, ինքը ուզում է բազմաբևեր աշխարհ, բայց իհարկե դու գիտեք ինչ, սա ես քաղաքագիտություն, օրինակ իմ քաղաքագիտ ընկերներն էլ ասում նեղանում են, ասում եք, ես էլ եմ ինքս միջազգային գետ, ասում եմ, տղեկ եկեք համոզենք, մենք մասնագիտություն չունենք, այսինքն մենք ամեն ինչի մասին ենք, էլի, հա, հիմա դրա համար վերլուծել Չինաստանը այսօրեական մի քիչ դժվար է, որովհետև ես վստահ եմ, որ իրենք իրենց պլանավորված ճանապարհից չեն շեղվելու, իսկ իրենց պլանավորված ճանապարհը վստահաբար դա եղել է 70-ական թվականներին, աշխարհը ավելի, եթե 70-ական թվականների օգտագործվում էր բաց դռներ հասանելիությունը, 2000-ական թվականներին օգտագործում էր այդ բոլորս մեկ նավի մեջ ենք այդ արտահայտությունը, այսօր օգտագործվում է համընդհանուր մարդկային ճակատագիր արտահայտությունը, սրանք բոլորը չինական փիլիսոփայության, այսպես ասենք, ստիմուլ հաղորդող արտահայտություններ ու կանոնակարգեր են, եթե մենք հետևենք այս կանոնակարգերին, ապա Չինաստանը ունի բոլոր հավակնությունները գերտերություն դառնալու, բայց Չինաստանը գերտերություն լինելու պայմաններում ավելի հակված է ավանդույթներից կտրվելու եւ թուլանալու, խոցելի դառնալու, հետեւաբար Չինաստանին պետք է բազմաբևեր պետություն, հա, եւ այդ այսպես տարածներ նվաճելը վանդառնալու, ես ուրիշ բան հիշեցի, որ այդ Ցին Շիխուանդի ժամանակ է, չէ՞, որ ի վերջո ինքը ամբողջ չգիտեմ քանիս էին, այդ տարբեր պետություններ միավորեց մեկ Չինաստանի մեջ թակավորությունների, բայց իրենց հետո դինաստիան, չէ՞, կործանվեց, ճիշտ եմ պատկերացնում, ինչի անկում ապ, տեսեք, Ցին Շիխուանդին փաստացի եղել այն կայսրը, որը հրաժարվել է փիլիսոփայական մտքից, ինքը կոնֆուցիականությունից հրաժարվեց, դաոսիզմից հրաժարվեց ու ինքը իրեն միա, այսպես ասենք, միահեցան կառավարություններ ստեղծել ու ինքը միայնակ էր որոշում կայացնում, երբ որ ինքը միավորեց այդ թագավորությունները, դրանց թիվը մոտավորապես 70-ն ա եղել, շատ են եղել, փոքր թագավորություններ են եղել եւ այլն, այդ իրենք միավորվեցին ոչ թե կայսեր շուրջ, այլ ընդհանուր կանոնակարգի շուրջ, որովհետեւ տեսեք, օրինակ Ցին Շիխուանդի օրոք, նույն չինական պատը ենթադրենք, դա իհարկե մի քիչ այլ գաղափարախոսություն կարելի, բայց ինքը պահպանում էր ոչ թե այդ պահին գործող կայսերական սահմանները, այլ ինքը ստեղծում էր ամբողջ մեծ այդ Ճոնգոյի համար, մեծ կենտրոնական պետության համար, հետևաբար այս բոլոր թագավորությունները ինտեգրվեցին, որպեսզի ունենան մեկ ընդհանուր շահ, մեկ ընդհանուր պետություն եւ ավելի ուժեղ դառնան, որովհետեւ դա հենց այդ պատերազմող պետությունների շրջանին հաջորդող շրջանն է, երբ որ անընդհատ շուտ ցեղեր էին հարձակվում Չինաստանի տարբեր թագավորությունները ու հասկանում էին, որ մի թագավորությունը փոքր է, ենթադրենք, չգիտեմ, խոների դեմ պայքարելու հուների հուն է, այլ հուների դեմ պայքարելու համար, դրա համար իրենք միավորվեցին, ինչի ինքը, ինչի Ցին Շիխուանդի կայսրությունը թուլացավ անմիջապես, որովհետև Ցին Շիխուանդի կայսրությունը ինքը բնական կայսրություն չէր, այսինքն բնական հաստատված, ինքը Ճոնգոն չէր, Ճոնգոն Խան դինաստիան էր, որը իրեն հրճակեց կենտրոնական պետություն
եւ համախմբեց բոլորին ու համախմբեց ոչ թե տարածքային առումով, այլ քաղաքապարախություն, փիլիսոփայության մեջ համախմբեց։ Նույնը հիմա այսօր Չինաստանը, նույն քաղաքականությունն է, եթե դու գնում ես պարզապես նյութական խոշորացման ճանապարով, կոպիտ ասած, դու փլուզվելու ես։ Եթե դու գաղափարապես չկարողացար այդ համամարտկային ճակատագիրը, օրինակ դա չինացիները տեսեք, մեզ նայում են որպես այդ համամարտկային ճակատագրի մասնակից ժողովուրդ։ Իհարկե ժամանակը քիչ է մնացել, բայց փորձենք, ես գիտեի իհարկե, որ սա ան հա, ասենք շատ երկար խոսք է, շատ վանա անլուծելի խնդիր ենք այսօր մեր առաջ դրել, բայց ես ուղղակի առիթը օգտագործելով ուզում եմ խոստում վերցնեմ, որ նորից կհանդիպենք եւ կհանդիպենք արդեն կոնկրետ նեղ շրջանների ուսումնասիրության։ Ես ուզեցա, որ առաջի դասը մենք այսպես դասը առաջի դասը, էլի հա, որովհետեւ ինձ թվում է, ես էլ շատ բան սովորեցի, մեր լսողներն էլ շատ բան կսովորեն, առաջի հաղորդումը կամ զրույցը ուզեցա մի հատ ընդհանուր մենք գաղափարական Չինաստանը հասկանանք, ինչ գաղափարական հենքի վրա է ինքը գտնվում, իսկ հետո առանցին շրջաններով կուզենայի, որ քննարկենք, օրինակ կոմունիստական շրջանը կուզենայի, որ առանցին քննարկենք, կամ ասենք կուզենայի, որ քննարկենք, էլի որ ես փորձել եմ ինչ-որ բան կաշտալ, այսպես մեծ բան նվաստացման շրջան էին, չէ՞ ասում, հա, մի իմպերիալիզմի 100-ամյակը, 100-ամյակը, մեծ նվաստացման 100-ամյակի մասին խոսեինք, եւ այս ամեն ինչ իհարկե խոսակցության թեմա է, բայց մի հարց կուզենայի տալ, որը երևի, որով երևի պետքա սկսեի, բայց այսպես չսկսեցի։ Չինական ազգ, մենք կարող ենք ասենք, կամ մեկ ընդհանուր չինական ազգ, թե դա, որովհետեւ էլի ես խոսել եմ էլի ինչ-որ շատ մարդկանց հետ, ովքեր ասում են, որ չինական դիալեկտները շատ դեպքերում ավելի հեռու են իրարից, քան եվրոպական որոշ լեզուներ, որոնք տեսեք, եթե մենք սկսում ենք ենք այդից, որ Չինաստանում ապրում են տարբեր ազգային փոքրամասնություններ եւ դրանցից շատերը ունեն իրենց դիալեկտները եւ իրար չեն հասկանում, հա դա այդպես է, բայց նրանք բոլորը չինացիներ են, բոլորը։ Ինչու չինացի, որպես ինչու ազգ, հա, ինչու ճոնգո, հենց ինչու կենտրոնական երկիր, դա ամենևին չի բխում այն գաղափարից, որ իրենք կայսերական են, չէ, այս ամեն ինչը բխում այն գաղափարից, որ իրենք բոլորը ունեն մեկ փիլիսոփայություն։ Այդ տեսեք 36 ազգ, փոքր էթնիկ խումբ կա Չինաստանում։ Իրանք բոլորը ունեն մեկ փիլիսոփայություն։ Ճիշտ է, ունեն տարբեր ավանդույթներ, տարբեր ծեսեր, բայց իրենք բոլորը ունեն մեկ միասնական փիլիսոփայություն, մեկ միասնական գաղափարախոսություն։ Չինացին դա գաղափարն է։ Չինացին դա այդտեղ ապրող մարդը չի, այդ տարածքում ապրող մարդը չի, չինացին դա գաղափարն է, չինացին դա փիլիսոփայությունն է, չինացին դա ազգայինը կերտողն է։ Օրինակ տեսեք, մտ շատ կարևոր բան ասեմ, սա հետաքրքիր է, կարող վերջանում, Չինաստանում հերոսներ չկան, հա, սա շատ կարևոր բան է, սա քաղաքակրթական հաղթանակ է, ես համարում չէի մտածել դրա մասին, հա, սա քաղաքակրթական ու իմիջը սա ոչ թե չինական քաղաքակրթ, այլ ասիական քաղաքակրթության հաղթական բաներից մեկն է, էլի իմպուլսներից մեկն է, որ չկա հերոս։ Ինչ են գտնում շինացիները, գտնում են, որ յուրաքանչյուր մարդ, որը լույս աշխարհը եկել, ինքը պիտանելիության ինչ-որ պատասխանատվություն ունի։ Դրանով է կապված, երբ որ տեսեք, մենք ասում ենք, չէ, աշխատող չինացի, լսած կլինի, հա, հա, ես ինչ աշխատասերն է, շինացիները, իրանք պարտականություններ ունեն պարզապես, ոչ թե իրանք այտենց ուղակի առավոտյան արթնացան ու որոշեցին այսօր այսքան գործ անեն, չէ, իրանք օրնակ առավոտյան արթնացան ու իրանք այդ օրվա համար ունեն այսքան գործ անելու, ու իրանք պետք է այդ գործը ավարտեն, որովհետև իրանց գործը այդ մեծ շղթայի իմիջալոց, այդ գաղափարը Չինաստանում կա հենց Մաոյի շրջանից, 70-ական թվականներից, որ կա մեծ շղթա, ու դու այդ շղթայի մասն ես, եթե դու քո աշխատանքը չանես, այնտեղ արդեն վերևում չեն հաջողվում, հա, ու հիմա նույն տրամաբանությունը սին շարունակում է, բայց եթե դա այն ժամանակ կատարվում էր Չինաստանի մասշտաբով, հիմա մասշտաբը մեծացել է, հիմա ինքը այդ նույն Belt and Road, Gotiev ճանապարհ նախաձեռնությունը ուղիղ սրա մասին է, ուղիղ Belt and Road-ը կազմակերպություն չի, ինքը ինչ-որ ինֆրաստրուկտուրա չի, ինչ-որ գրասենյակ չի, ինչ-որ կազմակերպություն չի, ինքը ուղղակի նախաձեռնություն է, որը հենց ստեղծեց այս շղթան, այսինքն մի շարք երկրներ, ու այսօր օֆիցիալ 60-ը ենթադրենք, 60 ընդունված, այսինքն 60 պետություններ իրար հետ փոխանակվեցին ազգային հետաքրքրություններով եւ դարձան մի շղթա, հա,
սա տրամաբանությունն է, հիմա այս պետություններից որը այդ շղթայից կտրվի, մնացածը սկսելու են քանդվել։ Հա, հետաքրքիր է, հետաքրքիր է, ու այստեղ նաև գալիս է մի ուրիշ հարց, որը առանձին հավարտման իհարկե թեմա է, հայերը եւ Չինաստանը, մեր այս մի քիչ բարդ թեմա է, բայց սրա հետ կապված մի հատ փոքր բան կարելի ասել, որովհետեւ իր մասի շատ երկար կարող ենք զրուցենք։ Չինացիները մեր մեջ տեսնում են քաղաքակրթական գործընկեր։ Այս երևի ամենակարևոր մեկնարկային կետն է, որը ես չեմ կարող ասել, որ մենք չենք գիտակցում, բայց երևի որը մենք անտեսում ենք։ Մենք մեր մոտեցումները, այսինքն այս համագործակցություն բառին, մեր մոտեցումները շատ արևմտյան են։ Հա, այդ իշխոր արևմտյան լիբերալիստական ազդեցություն ունենք մենք ամեն դեպքում։ Դրա համար մենք Չինաստանի հետ ոչ թե իր սխալ ենք ընկալում, այլ չենք կարողանում ընկալում դեռևս։ Չինացիները մեզ, տեսեք, շատ հետաքրքիր բան կարամ ասեմ, օրինակ չինացիները մեր հետ երբ որ հանդիպում են ու պաշտոն, ենթադրենք պաշտոնակ, բարձր մակարդակում, եթե ուշադիր եք եղել, մշտապես խոսում են մեր արժեքներից։ Հովհանես Թումանյան, Սի Ցինփինի վերջի բան, Հովհանես Թումանյան, Արամ Խաչատրյան եւ այլն եւ այլն, իրանք արժեվորում են մեր անցյալը։ Հա, մենք իրանց հետ միշտ խոսում ենք ինչ որ ապագայի մեգա ծրագրերից, որոնք նույնիսկ մենք դեռ չենք պլանավորել։ Սա ես կարծում սա նկատառում է, սա կոմունիկացիոն խզվածքա կարելի է ասել, սա կոմունիկացիոն խզվածքա, ու անկեղծ հավատացեք, լրիվ անտրամաբանականը ինչ որ մեկին դա բացատրել է, չեն հասկանում։ Հա, տեսեք, մարդուն ասում ես չինացիների հետ խոսիր իրենց լեզվով, ոչ թե չինարեն լեզվով, այլ իրենց հասկանալի լեզվամտածողության մեջ։ Տեսեք, ես մի հատ էսպիսի բան եմ ասում դեռևս շատ երկար ժամանակ, ասում եմ մի քան, տեսեք, մենք կարող ենք օրինակ, չգիտեմ, դիվանագետ գործ ուղենք եվրոպական երկրներ, բայց Չինաստան, Իրան, այս պետություններում մենք չենք կարող ունենանք իրանագետ կամ չինագետ, դա անթույլատրելի է ուղղակի։ Մեր դիվանագետները պետքա հենց լինեն այդ դպրոցների, չինական մտքի դպրոցների կրողները, հասկանում եք, որպեսզի կարողանաս դու այդ կոմունիկացիան ապահովես, իմիջելուս կոմունիկացիա բառը հենց Չինաստանում կուանսի հարաբերություն բառն է, այդ կուանսին Չինաստան, այդ keyword-երը, որ ասում ենք, չէ՞, այդ բառերը, այդ բանալի բառերից ամենաշատ օգտագործողը կուանսին, այսինքն կուանսի նշանակում է լավ հարաբերություններ, բայց լավ հարաբերությունը ենթադրում է, որ դու սովորում ես ուրիշի մշակույթը, տեսեք, չինացիները միշտ ասում են, մենք պատրաստ ենք ձեր մշակույթը ընդունել, է սովորել, ու դա անում են իրենք, բայց իրանք մեզնից այդ հակադարձ վերաբերմունքը չեն ստանում, սա թերևս ամենամեծ խզվածքն է, որը երևի եղել է անկախությունից ի վեր։ Հա, ափսոս, որ լինելով նաև բանը պատմական բավականին մեծ կապեր ունեցող, խորենածուց սկսած մենք ունենք չինականի կապեր, չգիտեմ, Անի կամ Դվինի պեղումներում չինական, Չինաստանում արտադրվող ապրանքներ ենք հանդիպում, նույնիսկ լեգենդը կա, չէ՞, Մամիկոնյանների չինական ցանկը, որը այդ հետ կապված, եթե ժամանակ ունենք, թե հետաքրքիր բան ասեմ, իսկ թվում է ձեզ էլ է հետաքրքիր, ես երբ մանկավարժական համալսարանում, ընդդեղից եմ սկսել իմ դասախոսական կարիերան, աշխատում եի պատմության ամբյոնում, դե գիտեք, ընդեղ կենտրոնացած են մեր ամենա տես վար պատմագետ, պատմաբան, չգիտեմ, նոր է թեման ենք, չէ, ասում եմ, ու մի օր դեռ շատ հետաքրքիր Չինաստանի զրուցում ենք, այդ Մամիկոնյանների զրույց գնաց, ընդեղ ասացին, չէ, ոնց տես չի կարա լինի, որովհետև նրանք ավելի շատ Վանի ժողովրդին են նման եղել, եւ այսպես ինչ-որ դիալոգ գնաց, ու ինձ խնդրեցին, ասացին, արի այդ համասան, որտեղ սովորել ես, ասացին, այդտեղ կա, չէ, պատմության մասնագետներ, ասացի, հա, իհարկե, ասացին, մտա արի գրի այդտեղ, մտա իրար հետ ուսումնասիրություն անենք, ու ինձ դա շատ դուր եկավ այդ պահին, որովհետև կար ինտուզիազմ, այդտեղից սկսեցինք, բայց չինացու պատասխանը ստանալուց հետո ես հասկացա, որ դա չպետք չի անել, գիտեք ինչ էր պատասխանը ինձ, այդտենց գրել էի, որ գիտեք, մեր մոտ այսպիսի լեգենդ կամ Մամիկոնյանների մասին վերագրվում է Մովսես Խորենացի եւ այլն եւ այլն, շատ կարճ պատասխան գրել էր, բարեկամս, ոնց ես, հույս ունեմ ամեն ինչ լավը, գրել էր, բայց ինչի՞ եք ուզում լավ լեգենդը փչացնել, սա էլ է պլան, չէ, պլանավորում, սա չինացիներին իմ համար, սա չինացիներին բնութագրում ամբողջությամբ, որ պլանավորած է, այսինքն եթե դա կա, եթե լեգենդը ապրում է,
ապա ինչի՞ եք ուզում կոպիտ ասում բզբզեք։ Այո։ Ինչի՞ եք ուզում դա խարխլեք։ Արդյոք դες դուր չի գալի, երբ որ մենք հանդիպում ենք, խոսում ենք Մամիկոնյաններից։ Ահա։ Թե ուզում եք դա էլ չլինի։ Կամ չնաշխարիկի։ Ձեզ վստահ եմ, որ չնաշխարիկի դեպքում էլ այն նույն պատասխանը։ Բայց իրական դրվագներ իհարկե կան, չէ՞։ Մետաքսի ճանապարհ, ամենահարավային կայան մինչև Սպահան։ Այս նրանք բոլորը իրական պատմությունը, հիմա ասեմ, որ Նյուզեմի հետ վերջերս խոսում ենք, ուզում ենք ֆիլմ այդպես, իրենք ուզում են ֆիլմ նկարեն, ես ակտիվ մասնակցություն պետք է ունենամ հենց այդ հայ-չինական ռեալ բաների մասին հարաբերություններում, մի հատ էլ լավ դրվագ ասեմ ձեր հաղորդման շրջանակներում, դրա մասին վստահ եմ չգիտեք, բայց շատ հետաքրքիր մանա, ազգային գրադարանում կա Սասունցի Դավիթ, վեպը թարգմանած չինարեն։ Հա, շատ էս ավելի լավ դրվագը քննարկման համար։ Այո, քան բարձակ Մամիկոնյանները։ Չէ, դա էլ կարող ենք քննարկենք, բայց այդ sense այդ փչակը չարժե քանդել, էլի, դա եթե ինքը գոյություն ունի, ուրեմն ունի։ Շնորհակալություն Գորջան, շատ հետաքրքիր էր, բայց իրոք ծավալը այնքան մեծ է, որ մենք նորից կհանդիպենք արդեն ավելի մասնակցող դրվագներ քննարկելու, բայց վերջին հարցը, որ ես բոլորի այսպես հյուրերին տալիս եմ, ինչի որոշեցիք զբաղվել այս թեմայով, ինչի այս երկրով եւ այո, Չինաստանով։ Այո, շարժ առիթը որն էր։ Տեսեք, մի քիչ դժվար է դա ստացվել, որովհետև այն շրջանում, երբ որ ես ընտրեցի Չինաստանը, նախ Հայաստանում պատկերացումը Չինաստանի մասին շատ ավելի պակաս էր, ու երկրորդ, Չինաստանը չուներ այդ զարգացվածությունը, ինչ-որ հիմա, ես երրորդ կուրսում զբաղվեցի Թայվանի հարցով, դիպլոմային աշխատանք գրեցի Թայվանի, կուրսային էր, հա, կուրսային աշխատանք գրեցի Թայվանի հարցով, ու տենց որոշեցի, որ կարելի է ինչի՞ չզբաղվել նաև այս երկրով, պետք է ասեմ, որ այն ժամանակ նման հեռանկարներ Չինաստանի դեպքում անհայտ էին, չկար, դա 2006 թիվն էր, ու գնացի այնտեղ մագիստրատուրա, այդ օրվանից ես իմ ամբողջ կյանքը կապել եմ Չինաստանի հետ, ամբողջությամբ ապրում եմ Չինաստանում։ Հա, այդ մտքերով, այդ փիլիսոփայությամբ։ Եվ շատ կարևոր է, բայց ցավալիորեն մեր երկրում մտքանը շատ չեն չինագետները, բայց կարծում եմ, որ մենք հասկանում ենք դրա կարևորությունը։ Շատ անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է նաև կարևորությունը, դրա համար այդ դիտողները, եթե կան, ասենք մարտիկ, ովքեր դեռ չեն կողմնորոշվել, ինչ ընտրեն, ինչ թեմա ընտրեն, անպայման զբաղվեք Չինաստանով, որովհետև հեռանկար է, ապագան նաև ապագայում շատ մեծ տեղ ունեցող ժողովուրդ է, եւ մեր ապագայի հետ շատ ծերտորեն կապված պետություն է, դրա համար օգտակար կլինի, եւ անգործ չեք մնա, գործ հաստատ կգտնեք այդ առումով։ Գորջան, շնորհակալ եմ, կհանդիպենք անպայման նորից, շնորհակալություն։